Կարտոֆիլը այս երկու տարբերակով ամենահամեղն է ստացվում։ Առաջինը գյուղական տարբերակով ենք պատրաստում։ Կիսալուսնաձև կտրատում ենք կարտոֆիլը, ավելացնում աղ, գունավոր պղպեղ, օրեգանո, կարմիր պղպեղ, բուսայուղ, բոլոր միասին խառնում և ուղարկում ջեռոց եփվելու։ Երկրորդ տարբերակը իմ տատիկի բաղադրատոմսով եմ պատրաստում, որը շատ համեղ է և ինձ մանկություն է հիշեցնում։ Մաքրում ենք կարմիր կարտոֆիլը և եփում։ Գյուղական կարտոֆիլի համար սոուս ենք պատրաստում։ Սամիթ համեմ սխտոր մանր կտրատում ենք, ավելացնում թթվասերի վրա կիտրոնի հյութ, աղ, գունավոր պղպեղ և միասին խառնում։ Ահա պատրաստ է գյուղականը, իսկ տատիկի բաղադրատոմսով կարտոֆիլը խաշված։ Ավելացնում ենք ուրց, կարմիր գլուխ սոխ, գունավոր պղպեղ մանրացրած և բուսայուղ, մի փոքր էլ կարմիր պղպեղ։ Եվ իհարկե կարտոֆիլը մարինադ լոլիկով շատ-շատ եմ սիրում, որը ամեն տարի ինձ նվիրում է իմ զեմլյակ ծոց Ռիտան։ Դե ինչ, վայելում եմ այս համեղ ուտեստները, իսկ դուք գիսեք բաղադրատոմսով և կարտոֆիլով պատրաստեք հենց այս ուտեստները։